Tu ce-s կարող կրթել մի բան, որ ինքդ չես տեսել։ Նախագծում 31 անգամ կա համակեցություն տերմինը հայոց պատմության դասագրքի, 0 անգամ կա հայրենասիրություն։ Ամենակարևորը, որ հենց իմ ազգային հիմքի վրա եմ այդ ամբողջ անում։ Ազգային նկարագիր ձևավորելու առումով այս դասագրքերը առ ոչինչ։ Այս ուզում եմ այդպիսի ազատ մարդ ունենալ, որը չի վախենում այս իրականությունից։ Այս փաստաթուղթը ուսուցչի ազատության մասին է։ Այն նախագիծը, որը դրված է շրջանառության, արտահայտում է մեր ռազմավարական պատկերացումները հանրակրթությունում անհրաժեշտ բարեփոխումների վերաբերյալ։ Հանրակրթական ծրագրերի բովանդակությունը սահմանող նոր չափորոշիչները ռումբի նման պայթեցին Հայաստանի ոչ միայն կրթական ու գիտական, այլև քաղաքական դաշտում։ Քննադատությունները ծայրահեղ բացասականային հատկապես հայագիտական առարկաների չափորոշիչների վերաբերյալ։ Մասնագետները ձևակերպումները համարում էին խիստ մտահոգիչ։ Երբ որ նայում ենք արդեն չափորոշիչներին, թշնամու կերպար չպետք է լինի։ Այսինքն մենք հայերս պետք է հրաժարվենք ընդհանրապես թուրքին վայրա, բարբարոս, չգիտեմ, ես բոլոր արտահայտությունները չի կարելի, սա բան է։ Մեր եւ այլոց կերպարի թշնամու կերպար ենք ստեղծում աշակերտի մոտ։ Պատմաբանները կարծում են, չափորոշիչների համար հիմք են հանդիսացել Սինգապուրի եւ ամերիկյան դպրոցների մոդելները, ինչը գոնե պատմություն առարկայի համար անթույլատրելի է։ Ասում են, խեղաթյուրվել է պատմությունը, չի պահպանվել ժամանակագրությունը, ինչպես եղել է Վրաստանի դեպքում։ Դու կարծում ես Դավիթ Շինարարի մասին, հանկարծ գնում ես 5-րդ դար, այնտեղից թռչում ես Շևարնաձեի ժամանակներ, հետո Վարդերի հեղափոխություն, նորից վերադառնում ես 18 թվական։ Թե Աշոտ Մելքոնյանը եւ թե Արտակ Մովսիսյանը հեղինակել են պատմության այսօրվա դասագրքերը։ Նրանք գտնում են, որ չափորոշիչներն իրենց ողջ աշխատանքը լցնելու են ջուրը։ Եթե ընդունվեն, նոր դասագրքեր կգրվեն, եւ հայտնի չէ այս անգամ ովքեր են հեղինակելու այդ դասագրքերը։ Ովքեր ուզում են թող գրեն, բայց ոչ այս չափորոշիչներով, որտեղ այս չափորոշիչները մեզ տանում են փակ ուղի։ Ազգային նկարագիր ձևավորելու առումով այս դասագրքերը առ ոչինչ են։ Գիտնականները չպետք է դպրոցական դասագրքեր գրեն, ասում է Վարսագույն որակավորման կոմիտեի նախագահ Սմբատ Գոգյանը։ Նրանք դասագրքեր գրողների համար պետք է լինեն խորթականներ։ Գիտնականները ցավոք հատկապես պատմության բնագավառում մեր մոտ շատ քաղաքականացված են, ազգագրական պահը շատ ուժեղ է եւ բնականաբար նույն մարդիկ ցանկանում են դպրոցում հենց այդ ամեն ինչը իրականացնել։ Քննադատության գլխավոր թիրախում է հայտնվել հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, հասարակագիտություն եւ ես եւ իմ հայրենիքը առարկաների փորձագիտական խմբի ղեկավար Լիլիթ Մկրչյանը։ Նա թուրք հեղինակների հետ միասին գրել է Հայաստանում եւ Թուրքիայում պատմության ուսուցման եւ այլընտրանքային չափորոշիչների վերաբերյալ աշխատությունը։ Քննադատներն ասում են, պատմության առարկաների չափորոշիչները կրում են այդ աշխատության ազդեցությունը եւ այդ հանգամանքի վրա հրավիրում են ազգային անվտանգության ծառայության ուշադրությունը։ Ինքը մանիպուլյացիա է, ամենատարական պարզ մանիպուլյացիա, քաղաքական ու անձնական, ու շատ ցավում է, որ գիտությունը խառնում են գիտության մեջ, խոսում ենք մանիպուլյացիաների լեզվով։ Ես արդեն այդ հայտարարությամբ հանդես եկել եմ փոխադարձաբար ու ասել եմ, որ հիմա ես եմ պահանջում, որպեսզի համապատասխան մարմինները զբաղվեն դրանով, որովհետև դրանից հետո հարցեր տվողը ես ինքս եմ լինելու։ Լիլիթ Մկրչյանը, որը դասավանդում է Անանիա Շիրակացի կրթահամալիրում, ասում է, կրթության բարեփոխումների հանրակրթության չափորոշիչների մշակման գործում առաջին անգամ մեծ դերակատարում է ունեցել ուսուցիչը։ Մինչ այդ դա եղել է գիտնականների ու դասախոսների մենաշնորը։ Նա ընդամենը ենթադրում է, թե ինչը կարող է լինել պատմաբանների նման ծայրահեղ քննադատության պատճառը։ Չգիտեմ, իրենց մոտիվները չեմ կարող ասել, բայց գուցե այստեղ շահերի բախում կա, դրանով է պայմանավորված այս ամբողջը։ Բողոքի ձայնը բարձրացրել նաև հայ առաքելական եկեղեցին։ Բարեփոխումների արդյունքում որոշվել է հայ եկեղեցու պատմությունը հանել որպես առարկա եւ այն ինտեգրել հայոց պատմությանը։ Բայց ինտեգրման արդյունքում հոգեվորականների ներկայացմամբ եկեղեցու պատմությունը դուրս է մղվել 5-րդ, 10-րդ եւ 11-րդ դասարաններից, նաեւ կրճատվել են տաղավարտ տոներին հատկացված դասաժամերը։ Անընդունելի է այս առարկայի, իբրև առանձին բաղադրիչի տարալուծումը մյուս առարկաների մեջ։ Այս առարկան իր ներկա վիճակով, իր նպատակներով, իր շարունակականությամբ եւ դրված գաղափարաբանությամբ շատ կարեւոր է մեր մտածած սերնդի դաստիարակության եւ կրթության համար։
Աշխատանքային խմբի ղեկավար Լիլիթ Մկրտչյանն արձագանքում է քննադատություններին. Դպրոցները կլինեն ազատ ինքնուրույն որոշելու դասաժամերի բաշխվածությունը։ Կարծում եմ կլինեն մեծ թվով դպրոցներ, որ իրենք կունենան առանցին առարկա հայ եկեղեցու պատմություն անունով։ Կներկայացնեն նախարարության հաստատման, որտեղ այդ տարածքը դա իրենց տարածքն է, իրենք ազատ գործելու հնարավորություն ունեն այդտեղ։ Նախարարությունն ավելի խիստ է տրամադրված։ Ինչու պետք է մի առանձին ինստիտուտ դպրոցում դասավանդվի որպես առանձին առարկա։ Հայ եկեղեցու պատմությունը ինքը ինստիտուտի պատմություն է։ Եվ եթե մենք ենթադրում ենք, որ մեր դպրոցում պետք է լինեն առանձին ինստիտուտների պատմություն, այստեղ հարց է առաջ գալիս. Ինչու դա պետք է լինի միայն եկեղեցին կամ հենց եկեղեցին, գուցե բանակի պատմություն պիտի անցնել, գուցե պետք է անցնել մեր տնտեսական համակարգի պատմություն։ Վարչագույն որակավորման կոմիտեի նախագահ Սմբատ Գոգյանը պատահական չի համարում այն հանգամանքը, որ քննադատություններ ծավալվեցին միայն հայագիտական առարկաների չափորոշիչների շուրջ։ Բնագիտական առարկաների դեպքում չի հնչել որևէ քննադատություն, քանի որ նրա խոսքերով աշխատանքային խմբերն ընտրել են աշխատանքի այլ ոչ։ Բնագիտական բլոկում ցանկացած առարկա մշակող խմբում մասնագետները իրար տարբեր տեսակետեր ունեին կրթության նկատմամբ եւ արդյունքում նրանց բանավեճի արդյունքում նրանք կարողացան ինչ-որ ընդունելի տարբերակ առաջարկել, իսկ հումանիտարի դեպքում կարծես թե աշխատել են, ղեկավարները հավաքել են թիմեր, որոնք աշխատել են, միգուցե սխալվում են, բայց իմ մոտ այդպիսի տպավորություն կա, որ հենց թիմի անդամները նույն տեղն են աշխատում։ Հանրակրթության չափորոշիչները մշակել են բաց մրցույթով ընտրված մոտ 70 փորձագետներ։ Պատասխանատուներն ասում են, բաց են քննարկումների համար, պատրաստ ընդունելու առողջ առաջարկություններն ու վերանայելու նախագիծը։ Իդեպ, առաջարկվող փոփոխություններից մեկը իսկապես հեղափոխական է Հայաստանի հանրակրթության ոլորտում։ Մինչև 5-րդ դասարանի երկրորդ կիսամյակը աշակերտներին չի նշանակվելու որևէ գնահատական։ Նախատեսվում է պարբերաբար ներկայացնել աշակերտի բնութագիրը, որտեղ նկարագրված կլինի, թե ինչ ուժեղ կողմեր ունի և ինչ վրա պետք է ուշադրություն դարձնի, որպեսզի ավելի լավ արդյունք ունենա։ Այս դեպքում արդեն փոխամբռնում կա։ Ամբողջ միջավայրը պետք է փոխել այդ մրցակցային, հա, այդ սառաչին, նա պատերին, մեդալներ, ոսկի, քննություններ, այդ բոլորից պետք է հրաժարվել ուսուցչի ձեռքին այդ գործիքը, գիտեք, ինչ գործիք է այդ կարմիրով գնահատական դնել ու երեխայի սխալ ուղղելը, չէ՞։ Սա պետք է իմանաք, որ սա լուրջ ժամանակավարություն ամենանուրբ բանն է։ Ի վերջո բարեփոխումների արդյունքում ինչպիսին պետք է դառնա դպրոցը, ուսուցիչը, աշակերտը։ Պետական հանրակրթական դպրոցներից տարբերվող դասավանդում առաջարկող Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնորեն Աշոտ Բլայանը նախուզում է ունենալ ինքնուրույնությամբ բարձր մակարդակ ունեցող դպրոց եւ ուսուցիչ, ինքնակրթվող աշակերտ։ Եվ այս փոփոխվող կյանքը ոչ միայն Հայաստանում, աշխարհում տեսեք ինչա կատարվելու, իրան կները շպրտելու է տարբեր տեղեր, փոխելու է իր աշխատանքի, չէ, իր ապրելու բանի, և ինքը շատ բաներ սկսելու է նորից, և ինքը այս որակյալ կրթություն, որ ասում եք ու չեք ձևակերպում, այստեղ է փոփոխություններին արագ հարմարվելը, հա, այդ ուսուցման շարունակականությունը։ Կարծում եմ, որ պարոն Բլեյանի մտահոգությունը ոչ միայն տեղին չի, այլև հակառակը, մենք փաստաթղթով ստեղծում ենք այն բոլոր պայմանները, որպեսզի կրթությունը բավարարի նաև համայնքային կարիքները։ Եթե նոր չափորոշիչների արդյունքում կարևորվելու է դպրոցի և ուսուցչի դերն ու ինքնուրույնությունը, ապա դրան համապատասխան ֆինանսական, սոցիալական ինչ երաշխիքներ են նրան առաջարկվելու, բարձրացվելու է նրա աշխատավարձը։ Եթե հայտարարվի նախարարության կողմից կամ կառավարության կողմից, որ մոտակա 10 տարվա մեջ նրանք կրկնապատկելու են հանրակրթության բյուջեն, ես կմտածեմ, որ միգուցե դրա միջոցով կլինի փոփոխություններ իրականացնել, բայց այսօրվա դրությամբ, թե որն է լինելու այն արտաքին ազդակը, որը բերելու է հանրակրթությանը զարգացման եւ այդ էվոլյուցիոն մյուս էտապին, չեմ տեսնում։ Գուցե փաստաթղթին ոչ ամբողջական կամ ոչ խորությամբ ծանոթ լինելով, ընդհանրապես չի նկատվել այն փաստը, որ փաստաթուղթը առաջարկում է հանրակրթության ֆինանսավորման ավելացում տարեկան 4.4 միլիարդ դրամի չափով։ Դա քանի տոկոսն է կազմում։ Ու դրանով հանրակրթության բյուջեն ինչ ենք լուծելու, սանհանգույցների հարցն ենք լուծելու, թե քիմիայի լաբորատոր սարքել ենք առել, միջին ընդունակությունների մարդը, որը միգուցե 10-15 տարի առաջ մտածում էր ամեն դեպքում մտնի դպրոց եւ 30-40 տարի հանգիստ աշխատի իր մանկավարժական գործունեությունը ծավալի, այժմ
շատ հանգիստ 2-3 ամսվա վերապատրաստման արդյունքում սկսում է զբաղվել ծրագրավորմամբ ու սկսում է աշխատավարձ ավելի քան 200 000 դրամից, եւ հիմա հարց առաջանում ենք, ոնց ենք նրան խրախուսելու, որ նա որոշի գնալ դպրոց եւ դառնա քիմիայի ուսուցիչ։ Կրթական նոր բովանդակությունն այս ուսումնական տարում դպրոց չի մտնելու։ Նոր չափորոշիչներով հանրակրթությունը ներդրվելու է 2022-2023 ուսումնական տարում։ Չափորոշիչների հաստատումից հետո մշակվելու են ուսումնական նյութերը։ Մինչ այդ չափորոշիչները կփորձարկվեն գյուղական ու քաղաքային տարբեր դպրոցներում։ Փորձարկման հիման վրա այդ չափորոշիչները կլրացվեն եւ կմշակվեն դասագրքերը։ Այդ գործընթացը կզուգակցվի դասատուների լայնածավալ վերապատրաստմամբ։ Ամբողջությամբ պետք է վերանայվի նաեւ մանկավարժների պատրաստման մեթոդը, որպեսզի այն համապատասխան լինի նոր չափորոշիչներին։ Պատասխանատուները հավատացնում են, մշակելու են որակյալ կրթություն ապահովող մոդելներ։ Սա ուժեղ պետություն ունենալու համար անհրաժեշտ ռազմավարություն է, եւ որևէ մի բան մեզ չի շեղելու ուժեղ պետություն եւ Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությամբ սահմանված հայոց պետականության հավիտենության հայեցակարգը հենց այս օրվանից կյանքի կոչելու, եւ հանրակրթության չափորոշիչը այս իմաստով ունի կարևորագույն եւ առանցքային նշանակություն։ Սա իգիտություն է։